Israeli pashtpanutyan banakը վերջին 24 ժամվա ընթացքում հարվածներ է հասցրել Պաղեստինյան Համաս շարժման ավելի քան 450 թիրախի։ Իսրայելի պաշտպանության բանակի հայտարարության մեջ նշվում է նաև, որ հնարավոր է եղել վերացնել Ջամալ Մուսային, որը պատասխանատու է Համասում անվտանգության հատուկ գործողությունների համար։ Մարտերում զոհվել են նաև մի շարք հրամանատարներ։ Գիշերն իսրայելական բանակը վերահսկողություն է հաստատել Գազայի հատվածում Համասի դիրքերից մեկի նկատմամբ։ Իսրայելի բանակի համակարգող և Գազայի հետ կապի վարչության ղեկավար Մոշե Դետրոն տեսանյութ է ներկայացրել, ըստ որի Գազայի հյուսիսի խաղաղ բնակիչների համար բացվել է հումանիտար միջանցք Սալա Ալդին ճանապարով։ Նա Գազայի բնակիչներին եւս մեկ անգամ կոչ է արել տեղափոխվել հարավ, քանի որ Համաս ահաբեկչական կազմակերպությունն օգտագործում է բնակչությանը որպես կենդանի վահան։ Իսրայելի վարչապետն էլ հայտարարել է, որ մտադիր է շարունակել գործողությունները Գազայում մինչև հաղթանակ։ Ուզում եմ նաեւ իմանալ, որ միակ բանը, որ չենք անելու, առանց պատանդների վերադարձի հրադադարի հաստատումն է, հայտարարել է Բենյամին Նեթանյահուն։ Իսրայելի ֆինանսների նախարարությունից էլ անդրադարձել են պատերազմի ֆինանսական կողմին։ Պաղեստինյան Համաս խմբավորման դեմ պատերազմը իսրայելի բյուջեի համար կարժենա $51 միլիարդ։ Գնահատումը հիմնված է հաշվարկի վրա, որ ճգնաժամը կտևի 8 ամսից մինչև 1 տարի, այն չի տարածվի Գազայի հատվածից դուրս և 350,000 պահեստազորայիններ շուտով կվերադառնան աշխատանքին։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կիրակի ժամանել է Անկարա, այսօր նա Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի հետ բանակցություններ կանցկացնի, քննարկման գլխավոր թեման Գազայի հատվածում շարունակվող հակամարտությունն է։ Բլինքենի ժամանումից ժամեր առաջ հարավային Թուրքիայի ոստիկանությունը արցունքաբեր գազ և ջրցան մեքենաներ է օգտագործել, երբ հարյուրավոր պաղեստինամետ ցուցարարներ փորձել են գրոհել ավիաբազան, որտեղ տեղակայված են ամերիկյան զորքերը։ Ավելի վաղ ԱՄՆ պետքարտուղարը չհայտարարված կանգ առել կատարել Բաղդադում։ Բլինքենը հայտարարել է, որ ամերիկացի պաշտոնյաներն աշխատում են Գազայում մարդասիրական հրադադար ապահովելու համար։ Լրագրողների հետ զրույցում նա նշել է, որ այժմ ամեն օր 100 բեռնատար օգնություն է շարժվում դեպի պաշարված ափամերձ անկլավ, ինչը սակայն պետքարտուղարի խոսքով փոքր թիվ է։ Երեկ ելույթ ունենալով Սևծովյան Ռիզենահանգում Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ Թուրքիայի պարտականությունն է փրկել պաղեստինցիներին իսրայելական դաժանությունից և պատասխանատվության ենթարկել հարձակումներն իրականացնողներին։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան Գազայի ճգնաժամի հարցում շատ ավելին է անում, քան երևում է, և երբեք չի թողնի պաղեստինցիներին միայնակ պայքարել այս պատերազմում։ Անկարան նաև ավելի քան 200 տոննա մարդասիրական օգնություն է ուղարկել Եգիպտոս Գազայի բնակիչների համար։ Արձագանքելով Գազայում միջուկային զենք կիրառելու հնարավորության մասին Իսրայելի Երուսաղեմի և ժառանգության հարցերով նախարարի հայտարարությանը, Իրանի արտգործնախարարը նշել է, որ դա վկայում է հակամարտությունում Իսրայելի կրած պարտության մասին։ Հոսեյն Ամիր Աբդոլլայանն ընդգծել է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը և ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը պետք է անհապաղ քայլեր ձեռնարկեն Իսրայելին զինաթափելու համար, հակառակ դեպքում ուշ կլինի։ Նա հավելել է, որ Գազայում ցեղասպանության ամբողջ պատասխանատվությունը կրում է Սպիտակ տունը։ Ավելի վաղ Իսրայելցի նախարարը հայտարարել էր, որ Գազայի հատվածի վրա ատոմային ռումբի նետումը հակամարտության հնարավոր սցենարներից է։ Երկրի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հերքել է Գազայի հատվածի վրա միջուկային հարված հասցնելու հնարավորության մասին նախարարի հայտարարությունները և նրան անժամանակ հեռացրել կառավարության նիստից։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին Թեհրանում հանդիպել է Համասի քաղաքական բյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի հետ։ Կողմերը քննարկել են իրավիճակը Գազայի հատվածում։ Խամենեին ընդգծել է մահմեդական երկրների և միջազգային կազմակերպությունների կողմից լուրջ գործողությունների, ինչպես նաև մահմեդական պետությունների կառավարությունների կողմից Պաղեստինի ժողովրդին համակողմանի աջակցության անհրաժեշտությունը։ Թեմային Հռոմի Ֆրանցիսկոս Պապի հետ հեռախոսազրույցում անդրադարձել է նաև Իրանի նախագահը։ Էբրահիմ Ռայսին նշել է, որ Թեհրանը բոլոր դիվանագիտական կարողություններն օգտագործում է հարձակումներն անհապաղ դադարեցնելու և Գազայի հատված մարդասիրական օգնություն ուղարկելու համար։ Ռայսին ներկայացրել է Իսրայելի հանցագործությունները, որոնց հետևանքով նրա խոսքով զոհվել է ավելի քան 10,000 մարդ, այդ թվում 4,000 երեխա, 2,500 կին։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը հեռախոսազրույցում նշել է, որ որպես աշխարհի կաթոլիկների առաջնորդ կանի ամեն ինչ Գազայի վրա հարձակումները դադարեցնելու և կանանց ու երեխաների շրջանում զոհերի թվի աճը կանխելու համար։ Թուրքիայի ժողովրդի հանրապետական կուսակցությունը նոր նախագահ ունի, ընդդիմադիր այս ուժը 13 տարի ղեկավարում էր Քեմալ Քլիչդարոգլուն, որը նախագահական ընտրություններում պարտվեց Էրդողանի։ Անկարայում տեղի ունեցած կուսակցական համագումարում քվեարկության ընթացքում ընդդիմադիր ուժի նոր առաջնորդ է ընտրվել Թուրքիայի խորհրդարանի Մանիսա նահանգի պատգամավոր Օզգյուր Օզելը։ Կուսակցության նախագահի ընտրություններն անցել են երկու փուլով, ամենահավանական թեկնածուներից մեկը Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամովլուն չի մասնակցել ընտրություններին, նա աջակցել Օզելին։ Քլիչդարոգլուն շնորհակալություն է հայտնել բոլոր նրանց, ովքեր աջակցել են իրենց պայքարին։
Մերիներ Սիսյան, Լուրեր։